Բարևձեզ հարգելի հյուրեր, շնորհակալություն ենք հայտնում ներկայացնելու այս հաստանշական միջոցառմանը, սիրով ցանկանում եմ խոսքը փոխանցել միջազգային գործարար կապերի աջակցման խորհրդի նախագահ Մարիամ Մանուկյանին. Ողջույններս հարգելի հայրենակիցներ, սիրով պետք է իմ խորի շնորհակալությունը հայտնեմ այսօրվա մեր շնորհանդեսին ներկա գտնվելու համար. Իմ խորին շնորհակալությունն եմ ուզում հայտնել Արցախից ժամանած մեր գործընկերներին։ Մեր աղոթքները Արցախի մեր հայրենակիցներին և ծառայակիցներին, որոնք այսօր շատ ծանր դրության մեջ են։ Հուսամ, որ իրավիճակը կկարգավորվի Իշա Հայաստանի Հանրապետության և Իշա Արցախի։ Իհարկե, ցանկանայի ներկայացնել երկու խոսքով, որովհետև այստեղ են գտնվում այնպիսի ընկերություններ, որոնք տեղյակ չեն միջազգային գործարար կապերի աջակցման խորհրդի գործունեության դերի և նշանակության մասին։ Պետք է հպարտությամբ ասեմ, որ միջազգային գործարար կապերի աջակցման խորհուրդը ձևավորվել է 2008 թվականին, իր կայուն գործունեությունն է ծավալել Հայաստանի Հանրապետությունում։ Ձևավորվել է մի նպատակով աջակցել, զարգացնել, նոր կապեր ստեղծել հայ գործարարների համար և դուրս գալ միջազգային շուկաներ։ Լուրջ աշխատանքներ են տարվել, հավաքվել է լավ, գրագետ, շատ ակտիվ մեծ թիմ, ովքեր անաչառորեն փորձել են իրենց դեմ ու նշանակությունը կարևորել խորհրդում աջակցություն տրամադրելու գործում և մենք այս տարիների ընթացքում խորհրդի ներկայացուցչական գործունեություն ենք ծավալել աշխարհի 18 երկրներում։ Դրանք են Միացյալ Նահանգը, դա է Չինաստան, Եվրոպա, Աֆրիկա, Ռուսաստանի Դաշնություն, Լատինական Ամերիկա և այլն։ Այդ մեր ներկայացուցիչների միջոցով ստեղծել ենք երաշխավորված կապեր հայկական ընկերությունների արտադրանքների արտահանման, այդ թվում ներդրումային ծրագրերի ապահովման գործում։ Գրանցել ենք շատ լուրջ հաջողություններ։ Ծրագրերի շրջանակներում անմասն չենք թողել միջազգային ցուցահանդեսների կազմակերպման իրագործման գործընթացը և հնարավոր հարթակ ենք ստեղծել հայկական ընկերությունների մասնակցել խոշոր միջազգային ցուցահանդեսներում, ինչպիսին են օրինակ Շանհայ 2019, Շանհայ 2020, Շանհայ 2018 և հետադարձ մյուս այլ ցուցահանդեսներ, Հարբին, Շանհայ, Չինաստանի այլ նահանգներ։ Այդ թվում նաև Եվրոպայի ֆուախ ցուցահանդեսը, որը յուրաքանչյուր տարի սեպտեմբերին լինում է։ Ցանկը բավականին մեծ է, չներկասնեմ, բայց այս ցուցահանդեսների շրջանակներում ընկերությունները ձեռք են բերել շահառու գործընկերներ, պայմանագրեր են ունկել, արտահանման ծավալներն են մեծացել, ձեռք են բերել ներդրողներ համատեղ գործունեություն իրականացնելու նպատակով։ Տարիների ընթացքում նաև լուրջ ներդրումներ ենք ունեցել իրանական մեր գործընկերների միջոցով, բիոլոգիական պարարտանյութի արտադրություն է դրվել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ վերջին տարիների ընթացքում շատ լուրջ աշխատանքներ ենք իրականացրել Միացյալ Նահանգների մեր գործընկերների հետ։ Վերջին տարիները ցույց տվեցին, որ հայկական ընկերություններին անհրաժեշտ է ոչ միայն ստաբիլ տևական առումով աշխատել մեկ շուկայի հետ, այլ նաև դուրս գալ այլ շուկաներ, որովհետև այդպես ապահովագրված է լինում և հայկական ընկերությունը, և նաև իր արտադրանքը։ Եվ վերջին իրադարձությունները մեզ ապացուցեց այդ փաստը, որ միայն ռուսական շուկան թեթև երերման արդյունքում հայկական արտադրողը մեծ խնդրի առաջ կանգնեց։ Եվ մենք փետրվար ամսից սկսեցինք ավելի ամրապնդել մեր կապերը Միացյալ Նահանգի
հանդիպումների մեր գործընկերների հետ իրականացրեցին համաժողով, համաժողովի արդյունքում պայմանավորվածություն ձեռքբերվեց այս տարի մայիս ամսին իրականացնել հայկական ընկերությունների մասնակցությամբ ցուցահանդես։ Ցուցահանդեսը տեղի ունեցավ Բրբանկ քաղաքում և գրանցեց բավականին մեծ հաջողություններ։ Այսօր այդ ընկերություններից մոտավորապես 10-ը կնքել են պայմանագիր ամերիկյան Liva Elite Business Group ընկերության հետ, որի շրջանակներում իրականացվելու է արտահանումը։ Նաև ձեռք է բերվել պայմանավորվածություն, ստեղծվել է հարթակ Armenian Trade Show հավելվածը, կայքը, որտեղ յուրաքանչյուր ընկերություն անվճար կարող է իր գործունեության արտադրանքի ծառայության մասին այդ հավելվածում տեղադրել ինֆորմացիա, և հավելվածը սեպտեմբերից գործարկվելու է, որը հնարավորություն է տալու հայ արտադրողի կամ ծառայություն մատուցող ընկերությանը մեծաքանակ վաճառք իրականացնելու, որովհետև կայքը, ինչպես Alibaba-ն է, դուք բոլորը տեղյակ եք այդ հավելվածի մասին, e-commerce-ի, նա իրականացնում է ոչ միայն մանրածախ վաճառք, այլ հնարավորություն է տալիս մեծածախ վաճառք անելու։ Ինչ է անում Armenian Trade Show site-ը, կայքը։ Նա, այսպես ասած, զուգահեռաբար աշխատում է ամերիկյան խոշոր արտահանող մեծ ընկերությունների հետ, ստեղծվել է բազա, պահեստային բազա, որտեղ անմիջապես մեծաքանակ այլ բազայից արտահանում է իրականացվել կոնկրետ լոկալ նահանգ, Կալիֆորնիայի, նաև այլ նահանգներ։ Եվ մեծ ուրախությամբ պետք է ձեզ այժմ ներկայացնեմ կարճ ֆիլմ, որը տեղի ունեցավ մայիս ամսվա մեր ծրագրի հետ կապված, այնուհետև կներկայացնենք հաջորդ մեր ծրագիրը այս տարի դեկտեմբերի 1-8-ը կայանալիք հայ-ամերիկյան բիզնես կամուրջ նախագծի վերաբերյալ։ Խնդրեմ, Արթուր, միացնեք։ Ինչպես կոնյակ արտադրություն,
ամենուրեք Տերյանի երես աշխատանքները գլխավորի պատոսն է կադրում Արցախի մեր գործընկերները եւ Հայաստանում բավարարում ներկայացված են եղել ժամանակացում մենք մի վաճառք չենք նախատեսել այս ցուցահանդեսում, բայց մի քանի ժամանակացում ընկերությունները արդեն արտադրանքը հասցրել են վաճառել։ Սա հաջորդ համաշխարհովն է Հայ-ամերիկյան բիզնես կամուրջ վերնագիրներով, որտեղ ներկայացված է ամերիկյան խոշոր բրենդային կազմակերպություններից մեկը։ Մենք այս ծրագրի շրջանակներում հանդիպում ունեցանք նաև Լոս Անջելեսի Առևտրարդյունաբերական Պալատի նախագահի հետ, որը մեր պատվիրակության հետ ունեցավ կապեր, զեկույցներ, հնարավորություններ և որպիսի ես միայն չխոսեմ մեր ձեռբերված հաջողությունների մասին, պիտի ուրախությամբ խոսքը տրամադրեմ մեր գործընկերներից մեկին, ով ներկա է գտնվել ցուցահանդեսին և անձամբ ինքը կփաստի ցուցահանդեսում գրանցված իր հաջողության մասին։ Եվ այսպես սիրով ցանկանում եմ խոսքը տրամադրել ռանչո ընկերության պատասխանատուին Մարգարիտա, խնդրեմ։ Ձերանից, պարոն Վարդանյանից, այո, մենք շատ մեծ հաջողություն ունեցանք այս ծրագրի մասնակցելու, ունենք արդեն պայմանագիր և սեպտեմբերին արդեն պատրաստվում ենք առաջին խմբակնակցելու։ Շնորհակալություն, ռանչո ընկերություն ներկայացնում է համեմունքներ հայկական Ծիրանի կորիզ և նաև Չվերի արտադրություն։ Մյուս մեր գործընկերը Հենդլ ընկերությունն է, Կարեն, խնդրեմ։ Ողջույն բոլորին, ես Կարեն եմ, Հենդլ ընկերության հիմնադիր տնօրենը, մեր կարմիր ընկերությունը զբաղվում է մայթի արտադրությունով, շախմատների նավիների արտադրությունով, մենք մասնակցեցինք մայիս ամսվան Հայ-ամերիկյան ցուցահանդեսին և մենք նույնպես ունենք մեր պայմանագիրը և արդեն իսկ սեպտեմբեր ամսին մեր արտահանումները պետք է անենք ամերիկյան շուկա և շատ գոհ ենք այդ կազմակերպած ցուցահանդեսից։ Շնորհակալություն Կարեն, մենք էլ ենք գոհ, որովհետև ձեր միջոցով է, որ մենք կարողանում ենք ներկայացնել Հայաստանը։ Մեր շահառուները բավականին շատ են, բայց հաշվի առնելով, որ օգոստոս ամիսն է, արցախովային շրջան է, մենք ոչ բոլորին կարողացանք հրավիրել, որովհետև երկրում չէին, բայց այստեղ է գտնվում Նյու Յորքից ժամանած Լորենս ընկերության հիմնադիրները, որը տանեկան բիզնես է և իրենք մեր ցուցահանդեսին ներկայացնում էին տեքստիլի ոլորտը բնականաբար հայկական արտադրության միասնական տաղավարում։ Նրանք մի փոքր կներկայացնեն իրենց ընկերության մասին, Արամ Սպեճյան, խնդրեմ, արգելի Արամ, նաև ձեր կարծիքը մեր ցուցահանդեսի հետ կապված։ Շատ շնորհակալ եմ այս հրավերին։ Այո, մենք Լորենս ընկերությունը, Լորենս ամբասի Նյու Յորքեն, Լոս Անջելես ներկայացուցինք բոլոր գործարաններուն արտադրությունը
քանի մահ ամիս առաջ, our presentation. Armen Vartanyan, Armenian Trade Show, Gertsan Minadir. Հայ-ամերիկյան գործարար համարգելովի կարգերի մասնակիցներ, ողջունում եմ ձեզ Armenian Trade Show-ի եղանունից և մաղթում նորա
Ներկայացնում Միացյալ Նահանգներում ճանաչելիությունը մեծացնելու հայկական ընկերությունները։ Այն ընկերությունները, ովքեր արտահանում են Միացյալ Նահանգներ, թերևս տեղյակ են, որ
մեծ մրցակցություն կա հայկական արտադրանքների տեղական հայկական խանութներում, հենց Միացյալ Նահանգներում։ Եվ այդ բրենդների ճանաչելիության բարձրացման համար գրեթե աշխատանքներ չեն տալու։ Եվ ընկերությունը, ով նաև մեր թիմի անդամ է հանդիսանում, անաչառորեն պատրաստական է այդ նախաձեռնությունը վերցնել իր վրա և զարգացնել տվյալ արտադրանքի տարածումը Միացյալ Նահանգներում։ Yes, Sarada Pemelianzin, Gashawar Fedoran, SIH Ventures in Garuchan, Yev Spirits Marketing Group in Garuchan, Uzan Warachina Shra Warad Zezi or Masekras Belais, Yegurt Thraguman, Wari Hajovashkapan, Tessa Maisi, Yer Warachi Delegation of Yansa Mezi America, Garvat Zamshap, Hajo Zebo Stetze, Mikat Kaikich, on the Armenian Trade Show.com, Gori Bun Batak Man, Zera Pantera, Haikakan Shukai, EFI, American Shukai, Mesh, Tzahel, Gorbet Nayev, Kai Kejo, e-commerce, Yevich Chen Nayev, but Baron, if the Beyonce Net are very fond of the American market there. Kusan Zeti, Asa Zoracha, Kura Hank, or Paranaga, Fiona, President, and Berlin, Yamana Terrence, մենք էլ պատրաստ ենք իրենց աջակցելու։ Ակուզեմ նախ եմ ասել, որ շնորհակալ եմ Մարիամ Մանկյանին, և ինչ չէ նաև Արմեն Վարդանյանին, որ իսկապես անչափ գործ են տրամադրում այս Trade Show և այս Armenian Trade Bridge-ը կազմակերպելուց։ Ուզեմ ձեզ ինորեն բարեմաղթանքներ փոխանցել և շեշտել, որ ուրախությամբ սպասում ենք ձեզ դեկտեմբերին։ Աջակցություն։ Շնորհակալություն նաև մեր գործընկերներին, որովհետև այս ամենը արվում է շատ մեծ եռանդով, նախաձեռնությամբ և ենտուզիազմով ի նպաստ հայ գործարարներին։ Ես մշտապես բոլոր ժամանակներում ասել եմ և պիտի կրկնվեմ։ Ես խոնարհվում եմ մեր հայ գործարարների առջև, որովհետև դուք եք այսօր երկրի տնտեսության կայունացման ինքը։ Ձեր միջոցով է, որ մենք կարողանում ենք ապրել, արարել և զարգանալ։ Մենք հասկանում ենք, թե դուք ինչ դժվար ու եք ընտրել և Հայաստանի Հանրապետության այս գրեթե 30 տարիների երևում ժամանակահատվածը ինչ դժվարություններով եք անցել և զարգացել։ Եվ նրանք, ովքեր նոր են դեռ թևակողում գործարարության շրջանակները, մենք պատրաստ ենք ձեր կողքին։ Պատրաստ ենք նաև լինել մեր արցախյան գործընկերների կողքին, որովհետև Արցախում իրականացնել գործունեություն և զարգանալ, դա մեծ համբերության, մեծ ուժի, մեծ ոգի ունենալու կարողության, նաև գիտելիքների բազա ունենալու Ստեփանը։ Ես մեծ ուրախությամբ իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել Արցախից ժամանած մեր գործընկերներին, որոնք այնուամենայնիվ միտված են ստեղծել և արարել չնայած բոլոր խոչընդոտներին։ Եվ սիրով խոսք ուզում եմ տրամադրել Արցախի էկոնոմիկայի փոխնախարար Անդրանիկ Կասպարյանին։ Հարգելի գործընկերներ, հանդեսի հարգելի մասնակիցներ, Արցախյան Հանրապետության կառավարության առումից ջերմորեն ողջունում ենք Հայ Ամերիկյան Բիզնես Կամուրջ ծրագրի շրջանակի բոլոր մասնակիցներին և շնորհակալություն եմ այնտեղ, որ այսպիսի հնարավորություն եք ընձեռել Արցախյան գործարարներին իրենց մասնակցություն ունենալ նմանատիպ նախաձեռնության։ Արցախի գործարար հատվածը կրելով ավելի կորուստներ պատերազմական գործողությունների հետևանքում, ինչպես նաև հետ պատերազմյան ժամանակաշրջանում, գործունեությունը վերականգնելու ընթացքում բախվել է ոչ միայն նյութական և ռեսուրսային ապահովման, այլ նաև լոգիստիկ և իրացման խնդիրների հետ։ Հարկ եմ համարում նշել, որ անվտանգության տեսանկյունից պոտենցիալ ներդրողների մոտ մեծացել է բնորոշության տարը, վերագնահատվել են ռիսկերը։ Այնուամենայնիվ, մեր ընկերությունները հակված են շարունակել իրենց առջև
ծառացած դժվարությունների և տարման գործընթացը։ Այս պարագայում մեծանում է պետության դերակատար